Մայիսյան չերմերանտական աղոտներու պագում, գազմագերբությամբ կեսաբի հայ 3 համայնքներու եւ մասնակցությամբ կեսաբի 3 եկեղեցիներու երջախումբներու մայիս ամսվա Սուրբ Գույս Աստվածածնի չերմերանտական աղոտներու պագումը տեղի ունեցավ 4/7/31 մայիսի 2023-ին երեգոյան ժամը 6-ին կեսաբի հայ կաթողիկե պատրիարքական թեմի Սուրբ Միքայել վանքի մեջ։ Ավադացիալներու հոց բազմության բարի կալուստ մաղթեց տեղուն ժողովրդաբետ Կերաբադիվ հայր Նարեկ Պարտաբետ Լուիսյան և Սուրբ Վարդարանի աղոտ նվիրեց Հայաստանի, Ղարաբաղի և աշխարի խաղաղության համար։ Վարդարանի ուրախության երկրորդ խորհուրդն էր կեսաբի հայ ավետարանական Սուրբ Երրորդություն եկեղեցու հոգևոր հովիվ Բադվելի Շանթ Ագիշյան իր պատգամը փոխանցեց ներկաներուն ասելով. «Այս ամիս հադուկ ամիս մներ բոլորիս համար, որովհետև աղոտներով, Աստուծո խոսքով եւ նվիրումի հոգիով բոլորս մոտեցանք Աստուծո սրբության առջև, բնդրելու եւ տեսնելու Աստուծո կամքը մեր յանքերուն համար. Կարևոր է, որ Տեր Հիսուս Քրիստոսի մոր Մարիամին յանքին օրինագին նայելով, անդրադառնանք, թե Աստուծո կամքը բնդրելը եւ գադարելը կբաղանչի հնազանդություն, զողողություն եւ հաստատ հավատ. Այս երեկով Մարիամ Աստուծո կամքը գադարեց իր յանքին ընտածքին, եւ մենք ալ այսօր իրեն նման բիրի ըլանք Աստուծո կամքին հնազանդողներ եւ գադարողներ։ Իսկ Վարդարանի ուրախության 4-րդ խորհուրդն էր կեսաբի հայ արաքելական Սուրբ Աստվածածին եկեղեցու հոգևոր հովիվ հոգեշնոր հայր Անդրանիկ Վարդապետ Գյուրմելյան իր պատգամը փոխանցեց ասելով. «Մարիամ Աստվածածին քրիստոնյա աշխարհի մեջ ունի իր յուրահատուկ դերն ու դերագադարությունը, որուն պատճառով հայ եկեղեցին անոր նվիրած է մեգե ավելի դոներ. Ան ոչ միայն օրինագելի հետևորդը դարձավ Աստուծո, այլ մեծակույն դիբար եղավ մայրական կոչումին, հանցն առնելով տեսնել իր որդուն ճարճարանքները, խաչելությունն ու մահը. Հետևաբար, Աստվածածնի օրինագով մենք եւս ըլլանք ճշմարիտ հետևորդներ Աստուծո ու իր որդուն, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի, որ եկավ եւ մեր հոգիներու փրկության համար իր յանքը զոհեց ու իր իսկ աբրած կյանքով դարձավ մեծակույն օրինագը ապրելով Աստվածային պատվիրաններուն ու ուսուցումներուն մեջ. աղոտներուն ընտածքին 3 համայնքներու եկեղեցիներու երջախումբները հերթական երգեցին Սուրբ Աստվածածնի նվիրված շարականներ, դաղեր եւ մեղեդիներ. Տբիրները եւ հավատացյալները Աստվածածնի արձանով տափոր գադարեցին Սուրբ Միքայել վանքին շուրջ, որ մեդ վանքին բագի մեջ տեղի ունեցավ մադահոր ներքի հիշադակ դիրահայր եւ դիրամայր Սիմոն եւ Ռեբեկա Լուիսյաններու անտարան հիշադակին։ Սույն հոգեբարար արարողություններուն ավարտին հավատացյալները Սուրբ Աստվածածնի բարեխոսությամբ մեկնեցան իրենց բնակարանները ուրախությամբ եւ հոգեկան մեծ գոհունակությամբ։